Anuna sağlık. İmanın sal AVD. AVD can vurdu da gayes. Aysinken vurdu gene. Aeli urdu ses. Los Angeles'a hem. Şutvat ara gayes. O çatkan. Niçu kartsınız ko? Ախբորս ասեմ, 4-րդ վաշտի Գևորիկին ենք ուզում տենանք։ Ու դու մեզ պետք է Երուչատ անես։ Ինչ անեմ։ Օգնես էլի։ Ես։ Ինչո՞ պիտի օգնեմ։ Թողես ներս մտնենք, մեր ախբորը տենանք, էլի դուրս գանք։ Բայց ես այդ իրավունքը չունեմ, որ ցեզի ներս ցքեմ մտնեք։ Ծխես ախբերս։ Չէ, շնորհակալ եմ։ Քանի օֆիցեր չկա ախբերս։ Թող մտնենք դες, որեկան հետո դժվար ալնելու։ Սի չլար։ Չի հասկացա։ Հանգստացի մուշո։ Ադ ես չի հասկացա։ Ախպերս, խնձորք ուտես։ Հերտաբաղության ժամանակ չեն ու դեր։ Ախպերս, ոպշմ նայի ինչ մոմենտա։ Եսօր մեր Գևորիկի ծնուդնա։ Արաղա բանա բերել ենք, որ նշենք մեր համար։ Կացեք թուրսը, սիրդերնիտ ուզածուն չապ գերեք խմեցեք։ Կացեք գանվատրությունը սորվեցեք։ Դու թքիր ապե, գլխիտ գալիքը չգիտես, մախերիտ ես տաղի։ Դեր հարց է ով գտքե, մախերիտ, հազար անգամ մսինք հայերը խոսեք, մար պան մա ասկնա։ Հրը լսի քեզ ինչ եմ ասում, տղրքը որ ասել են թող մտնենք, յանիմ խիչ ես թողե։ Ես այդ իրավունքը չունեի։ Բարը։ Ո՞վ քեզ իրավունք տվավ իմ հետ սադան խոսիս։ Ես ինչու՞ որ։ Ցում դոշեն է զավակում արա։ Հանգստացի դինչ էր։ Արա ձեր վաշտից է։ Էս չէ, շարքային տեր Մհերյանը։ Շարքայինը ձեր վաշտից է։ Հա մեր վաշտից է ինչ եղել։ Ընկերներս եկել են ներս չի թողե։ Իա թաշի պետք է ներս թողնի, հա։ Հա։ Ինչի դու ձևը չտես տեղած։ Դրա համար կարար մի հատ կուրսի պահեր։ Եղբայրներդ ինձ սեին, ես ա քեզի լուր գուդայի։ Լավ։ Էսի գիշերվա թեմա Էրիկունը կհանդիպենք կխոսենք։ Կխոսենք։ Գերակնա։